Եվս մի քանի ապուշ բան, որ տուրիստները ասել են տուրերի ժամանակ, մաս 2, այստեղ լիստ ունեմ։ Կարդալու ենք։ Առաջինը՝ Pretty women, ugly men։ Ինչի են սիրուն աղջիկները միշտ հանդիպում գեշ տղաների հետ։ Ու ես իրանց ասում եմ, որ մենք ունենք հետևյալ արտահայտությունը։ Եթե տղան կապիկից մի պստ սիրուն ա լինում, լրիվ հերիք ա։ It's fine. As long as he's a gentleman, as long as he wants to marry you, he's not playing games or anything, so it's fine. Right. Երկրորդը. Վրացերեն գիտես։ Ես հասկանում եմ, որ իրանց համար Հայաստանն ու Վրաստանը շատ բանով չեն տարբերվում, բայց why would I speak Georgian? Իրանց թվում է, որ տառերը նույնն են, լեզուն նույնն է։ It's clearly not. Երրորդը շատ չի հանդիպում, բայց հանդիպելուց գլխիս մեջ միլիոն հատ հարց է ծագում։ Բոլորն են փրչոտ։ Այո։ Չորրորդը։ Մենք լսել ենք, որ Հայաստանում մարդիկ շուտ են ամուսնանում։ Դու ամուսնացած ես։ Եվ վերջում ես իրանց տալիս եմ սուջուղ։ Պոպոկով սովորական քաղցր սուջուղ։ Ուտում են ու քանի որ իրանք լսել են սուջուղ որպես սուջուղ, մտածում են, որ այդ պիտի լինի երշիկի նման ինչ-որ բան։ Ու ասում են՝ «Is this a sausage?» Դու նոր կերար պոպոկ ու քաղցր վրեն ցենց բան։ Ինչ sausage։